Ուճին այսօր մենք միասին կուսումնասիրենք բազմությունների հետ կապված մի շարք գործողություններ։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ունենք երեք բազմություն՝ A, B, C բազմությունները, եւ ունենք դրանց հետ կապված մի շարք գործողություններ։ Խորհուրդ եմ տալիս զգաթերեսներ տեսանյութը եւ փորձել ինքնուրույն լուծել այս արտահայտությունը, այսպես ասած։ Իսկ հետո մենք միասին կշարունակենք։ Շատ լավ, համոզված եմ ձեզ մոտ ստացվեց։ Իսկ հիմա եկեք միասին Ինչպես սովորական թվերով գործողություններ կատարելիս, այնպես էլ այս դեպքում, բազմությունների դեպքում մենք սկսում ենք փակագծերում եղած գործողությունները կատարելով։ Ուրեմն, սկսենք սրանից՝ B հատ C։ Ունենք այս գործողությունը՝ B բազմություն հատ C բազմություն։ Ինչի է սա հավասար։ Սա հավասար է մի բազմության, որի մեջ կան B բազմության բոլոր տարերը, բայց չկան այն տարերը, որոնք կրկնվում են C բազմության մեջ։ Ահա տեսեք, ուրեմն մենք այստեղ կներառենք 0 թիվը, որովհետև այն ցեբազմության մեջ չի կը, չի կրկնվում։ 0 17, 17-ը կա ցեբազմության մեջ, հետեւաբար այն չենք գրի։ 3, 3-ը նույնպես կա ցեբազմության մեջ, հետեւաբար դա էլ չենք գրի։ Կապույտ, կապույտը կգրենք, քանի որ այն միայն B բազմության մեջ է եւ դեղին աստիղ։ Դեղին աստղը նույնպես կա C բազմության մեջ, հետեւաբար այն չենք ներառի B հատ C բազմության մեջ։ Ահա։ Ուրեմն մենք ստացանք B հատ C բազմության տարեր՝ 0 եւ կապիտ։ Այնուհետեւ մենք ունենք B հատ C բազմության հակարակը՝ B - C շտիխը։ Եկեք գտնենք ուրեմն ունենք B - C շտիխը։ Այսինքն ունենք այս բազմության հակառակը։ Ունենք այն բազմությունը, որը ներառում է ամբողջ աշխարհի բոլոր տարերը, բացի 0-ից եւ կապույտից։ Ուրեմն մենք ունենք բազմություն բազմություն, որը չի ներառում չի ներառում 0-ն եւ կապույտ։ Ահա այստեղ կենք եւ կապույտ, ահա։ Նշանակում է բոլոր տարերը կմտնեն այս բազմության մեջ, եթե դրանք զրո կամ կապույտ չեն։ Ահա։ Հաջորդը մենք ունենք A հատած այս բազմությունը։ Եկեք գրենք, ուրեմն հիմա լցում ենք կարելի ասել այս հատվածը։ Ունենք A հատած B հանած ց բազմություն հակարակը ահա ուրեմն այս բազմության մեջ կլինեն բոլոր այն տարերը, որոնք կան եւ a բազմության մեջ եւ b հանած c բազմության հակարակ բազմության մեջ ուրեմն ի՞նչ կունենանք a բազմության մեջ կա 3 տարը 3 տարը կընկնվում է նաեւ b հանած c բազմության հակարակ բազմության մեջ այսինքն ավելի պարզ ասելու համար մենք կգտնենք այս բազմության մեջ a բազմության բոլոր այն տարերը, որոնք զրո կամ կապույտ չեն Քանի որ բացի 0-ից եւ կապույտից բոլոր մնացած տարերը կրկնվում են նաեւ B-նաց C-ի հակարակ բազմության մեջ։ Ուրեմն, կգրենք 3-ը, քանի որ այն ոչ 0 է, ոչ կապույտ գույն, կգրենք 7-ը, կգրենք -5-ը, 0-ն չենք գրի, եւ կգրենք 13-ը։ Ահա, մենք ստացանք այս բազմությունը։ Շատ լավ է։ Հիմա եկեք բարզենք, թե ինչի է հավասար A բազմություն հանած այս բազմությունը։ Այսինքն մենք արդեն հասել ենք, ահա այստեղ կատարում ենք այս գործողությունը։ Ահա, շատ քիչ մնաց։ Ուրեմն, որpիսի այլևս տարերով չգրենք, եկեք միանգամից գրենք բազմությունները։ Ուրեմն մենք ունենք 3 7 -5 0 13 բազմությունը, ահա։ Սա։ Սրանից պետք է անենք 3 7 -5 13 բազմությունը։ Ահա, այսինքն մենք պետք է ստանանք այնպիսի մի բազմություն, որի մեջ կլինեն առաջին բազմության տարերը, բայց չեն լինի այն տարերը, որոնք կրկնվում են երկրորդ բազմության մեջ։ Ուրեմն, կգրենք 3-ը, ոչ, քանի որ այն կրկնվում է երկրորդի մեջ։ 7-ը, 7-ն ինպես չեն գրի, քանի որ դա էլ կա երկրորդ բազմության մեջ։ -5-ն էլ չենք գրի, կգրենք 0-ն։ 0-ն, եւ 13-ը նույնպես չենք գրի, քանի որ այն կրկնվում է երկրորդ բազմության մեջ։ Ահա տեսնու՞մ եք ինչ եթե ա քրկիր բան ստացվեց ստացվում է որ այս ամբողջ արտահայտության առաջին մասում եղած գործողությունները կատարելիս մենք ստացանք մի բազմություն որը կազմված է 1-ից եւ այդ 1-ն էլ 0-ն է շատ լավ հիմա մենք սա պետք է միավորենք այս միューズ բազմության հետ իսկ այս միューズ բազմությունը գտնելու համար մենք պետք է հաշվենք b / c բազմությունը ուրեմն մենք ունենք b բազմություն եկեք հաշվենք Սա կլինի այն բազմությունը, այս բազմության մեջ կլինեն բոլոր այն տարերը, որոնք կան և B բազմության մեջ, և C բազմության մեջ։ Ուրեմն սա հավասար է 0 0 մենք չենք գրի, քանի որ այն արկայ է միայն B բազմության մեջ։ 17-ը, այո, 17-ը կա և B-ում, և C-ում, ուրեմն կգրենք։ 17 3, 3-ն երկու բազմություններում է։ Կապույտ, կապույտը միայն B բազմության մեջ է, և ունենք դեղինը աստղ։ Եվ որը կրկնվում է նաև ցេ բազմության մեջ, հետեպա bár դա այլ կներ արենք։ Ահա, ունենք այս բազմությունը։ Ուրեմն հիմա մենք պետք է միավորենք 0 բազմությունը եւ այն բազմությունը, որի տարերն էին 17, 3 եւ դեղին աստղ։ Ահա այսպես։ Եվ ընդհանուր առմամբ այս ամբողջ արտահայտության ահա, այս ամբողջ արտահայտության այսինքն բազմության տարերը կլինեն 0 17 3 եւ դեղին աստեղ։ Ահա։ Ահա ավ, եւ ավերջ։ Վերջացինք։